Ողջույն, իրավաբան Նետի հյուրն է այսօր, միջազգային իրավունքի մասնագետ Արա Խզմալյանը։ Շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Խզմալյան, վերջին օրերին հանրությանը հետաքրքրող առաջնային հարցերից է Արցախյան պատերազմից ու Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի ղեկավարների եռակողմ հայտարարությունից հետո երկրների միջև սահմանազատման հարցը։ Ինչ իրավական ընթացակարգ է այն իրենից ենթադրում և առհասարակ ինչ է դեմարկացիան։ Նայք, առհասարակ դեմարկացիան ենթադրում է տարածքի վրա առկա սահմանի տեղորոշումը և ֆիզիկական նիշերի տեղադրումը։ Այս առումով պետք է հասկանալ, որ դեմարկացիան պետք է մեր դեպքում իրականում նախորդի հենց բուն սահմանի անցման կետի որոշումը դելիմիտացիան և այն որևէ պարագայում չի կարող որոշվել Google Maps-ի միջոցով։ Եվ նաև պետք է հասկանալ, որ շատ սխալ է այն թեզը, որ Հայաստանը ուղղակիորեն ընդունում է ԽՍՄ-ի գոյության վերջին տարիների ընթացքում առկա վարչական սահմանների, ինչու, որովհետև հաստատ 1920 թվականին Հայաստանի առաջին հանրապետությունը օկուպացվել է բոլշևիկյան ուժի կողմից և օկուպացվել այլ սահմաններով, քան տեղ գոյությունն են ունեցել պայմանական 91 թվականին, և այդ սահմանների փոփոխությունները միշտ չէ, որ համապատասխանել են միջազգային իրավունքի նորմերին, և նույնիսկ ներպետական նորմերի տեսանկյունից շատ դեպքերում անորոշություններ կան, մասնարապես հաստացի երբեմն այսպես ասած սահմանազատումները ընդամենը ինչ-որ վարչական շրջանների փոխադարձ պայմանությունների արդյունք են եղել, նույնիսկ հայկական ԽՍՄ-ը և ադրբեջանական ԽՍՄ-ը միջպետական մակարդակով ոչ միշտ են արտացոլվել, չկանով հասկանում։ Ըստ էության Հայաստանը երբևէ չի ընդունել այդ ուծի պոզիցիայից յուրի սկզբունքի կիրառումը միջպետական սահմանների նկատմամբ և Արցախի սահմանների այդում նկատմամբ, և դա ուղղակի Հայաստանի դիրքորոշումը չի, միջազգային իրավունքում այդ սկզբունքի կիրառումը հաստատի ճանաչվել է բացառապես ապագա ուղղացման կոնտեքստում, մենք գործ չունենք ապագա ուղղացման կոնտեքստի հետ, մենք գործ ունենք բոլշևիկյան Ռուսաստանի այնուհետ ԽՍՄ կողմից օկուպացիայի հետ, այսինքն 1920 թվականին Հայաստանը օկուպացվել է մինչ այդ լինելով անկախ պետություն, հետևաբար մենք դատիրական տրամաբանությունը չենք կարող այստեղ կիրառել, ուստի անհետություն է ընդունել սովետական վարչական սահմանները պարզապես որպես օֆիցիալ սահման, և փոխարենը պիտի վարվեն այժմ դելիմիտացիայի, սահմանների դելիմիտացիայի բանակցություններ, այսինքն քարտեզի վրա սահմանների որոշման բանակցություններ, ոչ թե որոշակի եղած քարտեզով ուղղակի տեղում սահմանազատում իրականացնելու գործողություններ։ Շատ ցավալի այդ առումով, որ երբի վարչապետը հակառակ ընդումներ է արել 3, բայց այս առումով պետք է հասկանալ, որ այս պայդրությամբ երկրի վարչապետ իրավասուտ չէ միանձնյա սահմանների փոփոխության որևէ գործողություն կատարել, և վերջնական սահմանի որոշումը այդ թվում ընդհանուր միջև, եթե տարածքային փոփոխությունների հարցը ծագում, պիտի ընդհանուր միջև հանրակրվե գնա, իսկ այս պարագայում կարծում եմ հաշվի առնելով, որ մենք պետք է մեզ որպես պետություն համարենք առաջի հանրապետության իրավաճյուղ, մենք խոսում ենք տարածքի նաև փոփոխության մասին այդ մասով։ Առհասարակ ով պետական որ համակարգը պետք է մասնակցի սահմանազատման գործընթացին։ Ես չեմ ուսումնասիրել վարչական իրավունքի տեսանկյունից մանրամասն, որ մարմինը պիտի ներգրաված լինի, բայց տեխնիկական մասի վերաբերվում հա դրա, բայց առհասարակ դա գործադիր է, որ օրենսդիր իշխանությունների ներգրավում է ենթադրում, որովհետև ելեմ ասում, մենք փաստացի գործ ունենք այս պահին ըստիս մեծ խնդրի հետ, երբ որ անտեսվում է առաջին հանրապետության տարածքի նկատմամբ իր հավաճորդությունը։ Պարոն Խզմալյան, առհասարակ ինչպես է որոշվում, թե երկրի սահմանները որտեղով են անցվում, հաշվի առնելով նաև այն փաստը, որ Արցախը որպես հանրապետություն միջազգայինորեն ճանաչված չէ։
Ընդհանրապես սահմանները որոշվում են դասական առումով, դելիմիտացիայի եւ այնուհետ դեմարկացիայի միջոցով, սակայն կրկին եմ ասում, փաստացի ոչ պատշաճ դելիմիտացիա, ոչ պատշաճ դեմարկացիա մինչ օրս չի եղել, այսինքն այդ գործընթացները պիտի նոր իրականացվեն, հատկապես այն պայմաններում, երբ նախապես գիտենք, որ ի վնաս Հայաստանապետության է լինելու դեմարկացիան, որովհետև ընդունվում են որպես հիմք Ադրբեջանի կողմից քարտեզներ, որոնցով ընդհանուր միջև Գորիս Կապան ճանապարհի մի մասն է անցնում Ադրբեջանին եւ այլ բավական լուրջ զիջումներ են գնում, մենք պարզապես չենք կարող առանց դելիմիտացիան պատշաճ իրականացնել ու միանգամից ածնել տեղում սահմանազատման։ Այսօր Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանը մեզ հետ զրույցում եւս նշեց եւ արդեն հաստատեց, որ Կապանի Տագարակ գյուղտանող ճանապարհը ադրբեջանցիներին է մնալու։ Սա ինչ հիմքով է դեպքում արվում, արդյոք այստեղ Երակոմ հայտարարությունը չպետք է հիմք հանդիսանար, հաշվի առնելով նաև այն փաստը, որ Երակոմ հայտարարության առաջին հենց կետով ասվում է, որ նոյեմբերի 10-ի տվյալներով Ադրբեջանի եւ Հայաստանի Հանրապետությունները կանգ պետք է առնեն հենց իրենց զբաղացրած դիրքերում։ Դա մեկ այլ հարց է, կրկին շատ կարևոր, որ փաստացի Հայաստանի Հանրապետությունը չի համաձայնվել որևէ դիրքերի փոփոխության հայտարարում չնշված սահմանների մասով, հա, այստեղ մենք տեսնում ենք անբարեխղճություն ակնհայտ ադրբեջանական կողմից, որը չի կանգ առել եւ շարունակում է առանձին տեղանքներում առաջխաղացումներ փորձել անել Արցախի տարածքում, եւ մյուս կողմից նույնիսկ այդ հանգամանքներում չի հայկական կողմը փորձում է ել ավել զիջումների գնալ, քանզի հստակ կեցվել է 10-ի 10-ի հայտարարության։ Պարզապես ամսի 10-ի հայտարարությունը ես պետք է ասեմ չի կարող համարվել իրավաբանորեն պարտադիր փաստաթուղթ, դրա համար ես ավելի շատ դրա մեկնաբարեխիղճ կիրառման մասին եմ խոսում, բայց որպես իրավական հիմք այն չէ էլ ընդունի սկզբանե։ Քանի որ ամեն դեպքում բոլոր կողմերը այս պահին հիմք են ընդունում հայտարարությունը եւ բարբերաբար թե ուժային կառույցների կողմից, թե երկրների ղեկավարների կողմից նշվում է, որ պետք է պահպանեն այդ հայտարարության կետերը, կարող ենք ասել, որ այդ կետերը ամեն դեպքում խախտվում են, սկսած հենց սահմանազատման հարցում, եւ որովհետեւ մենք տեսանք, որ այդ հայտարարությունը շուրջ 1 ամիս անց, դեկտեմբերի 14-ին, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը քարտեզ հրապարակեց, որտեղ դեկտեմբերի 13-ի հրապարակած քարտեզի համեմատ, այսինքն մեկ օրվա տարբերությամբ, Արցախի Ղտաբերդ եւ հին թաղեր գյուղերը արդեն անցել են Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ։ Երջասած, որ մեկ այլ կետով, որ հրադադար է հայտարարվել, հենց էլի առաջին կետով, Ադրբեջանը ամեն դեպքում զինված հարձակում էր գործել այդ գյուղերի վրա։ Անշուշտ, մենք այս բոլոր առումներով ունենք անվարժ վարկագից Ադրբեջանի կողմից եւ կրկին արկա վեճը ուժի միջոցով լուծելու փորձեր, ոչ թե փորձեր, այլ գործողություններ, հա, իրականում ակտիվ գործողություններ ուժի կիրառում, ինչը միանգամայն հակասում է միջազգային իրավունքի նորմերին։ Այսինքն նույնիսկ եթե դիցուկ ընդունենք, որ Հայաստանի զինված ուժերը Զանգեզուրի սահմանից դեպի Ադրբեջանի տարածք են գտնվում այս պահի դրությամբ, նույնիսկ եթե դա ընդունենք տեսականորեն, նույնիսկ այդ պարագայում հայտարարության ուժով կոնֆլիկտը սարվեցված է, եւ Ադրբեջանը չի կարող այդ տարածքների նկատմամբ վերահսկություն օգտագործել սահմանելու համար ուժ կիրառել եւ իր զորքեր առաջ քաշել։ Այս առումով ինչ կարող է անել Հայաստանը տարածքային վեճերը։ Իրավական առումով մնալ իր դիրքերում այս պահին, համապատասխան գործողությունների առնչությամբ առնվազն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին տեղեկացնել Ադրբեջանի կողմից, հա, ուժի օգտագործման փաստի վերաբերյալ, նաև ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում համապատասխան համանախագահ երկրներին իր դիրքորոշումը շուտապույտ հայտնել եւ պահանջել համապատասխան ճնշումներ գործադրել Ադրբեջանի վրա։ Իրականում ինչքանով է դա ռազմական տեսանկյունից այս պահին իրատեսական, այսինքն պահել դիրքերը, դա այլ հարց է, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց նաեւ չեմ ընդունում այդ պարտվողական թեզը, որ այլ ընտրանք չունենք, որտեղ
Արդյունքներ կը նշանակում են նաև պատրաստակամություն շարունակել տարածքային զիջումներ։ Իսկ հավակնությունները արդեն հնչեցվել են։ Վայոցձոր, Զանգեզուր, Գեղարքունիքի մարզի զգալի հատված։ Հա։ Երևան։ Նաև։ Պարոն Խոսմալյան, բացի սահմաններից և տարածքային այդ խնդրից շատ առաջնային խնդիր է նաև գերիների հարցը, թե ռազմագերիների, թե քաղաքացիական անձնաշրջանում գերիների մասին խոսքը։ Եվ հայտարարվեց նաև, որ հին թաղեր և խտաբերդ գյուղերի ուղղությամբ տեղակայված Արցախի բանակի մի քանի մարտական դիսկերի անձնակազմի անդամներ են գերեվարվել։ Ինչ կարող ենք սրա մասին ասել, հրադադարի պայմաններում այդ դիսկերից մի քանի տասնյակ զինծառայողների գերեվարումը ինչի մասին է խոսում։ Միջազգային իրավունքի խախտման մասին է խոսում Ադրբեջանի կողմից։ Ես հույս ունեմ, որ ՊԲ-ն և ՊՌ-ն համապատասխան տեղեկությունները գոնե կփոխանցեն անվանական, հա, Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակին, որտեղ գրասենյակը շատ ակտիվ զբաղվում է գերիների հարցով, մեծ հաջողություններ այս պայդրությամբ գրանցել մարդու իրավունքների Եվրոպական դատարանում, և եթե պատշաճ ինֆորմացիան իրենց փոխանցվի, վստահ եմ, որ ձեռնամուխ կլինեն այդ քայլերին, ասեմ ավելին, այն փաստը, որ մենք արդեն ունենք գոնե այդ 45 վերադարձված գերին, հա, եթե չեմ սխալվում, մի օր 44, հետո ևս մեկ հոգու են փոխանցել, նաև մեծամասն պայմանված է այդ ակտիվ գործունեությամբ, հետևաբար օր առաջ պետք է այդ տեղեկությունները տրամադրվեն դերասերին, որպեսզի լրացուցիչ ճնշում գործադրվի Ադրբեջանի վրա։ Ես էլ չեմ ասում այն հատ կորածների ցուցակների և քանակների մասին, որոնցով կրկին պետք է շատ ակտիվ, և այս փուլում արդեն բաց գործել, որովհետև եթե պատերազմական գործողությունների ընթացքում հասկանալի է զոհերի և անհայտ կորածների քանակի գաղտնիությունը, այս փուլում արդեն անհրաժեշտ է բացահայտ խոսել, թե ով է որոնվում և որպեսի ճնշումը գործադրվի անվանական, քանակական։ Քանի որ մենք անդադար անհատական, այսինքն դիմումներ ենք ներկայացնում, որոշ անձինք, ում միջոց բարել էր մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, արդեն Հայաստանում են։ Մյուսների մասով ինչ է սպասվում, կա արդյոք այստեղ տարբերություն, դրանք քաղաքացիական անձինք են, թե ռազմագերիներ են, և անհետ կորածների մասով արդյոք Ադրբեջանը պարտավորվածություն պետք է ունենա ներկայացնելու իր մոտ գտնվող անձանց թվաքանակը։ Պարտավորությունները այդքան հատարոշված չեն, հա, որ ասենք կա ամրագրված պարտավորություն քանակ ներկայացնել, կա ընդհանուր պարտավորություն հարգելու մարդու իրավունքները։ Դա նշանակում է անազատության մեջ գտնվող անձանց, գերիների և քաղաքացական անձանց դեպքում նրանք գերի չեն, իրենք ապօրինի ազատությունից զրկված անձինք են, հա, պատանդ են ստերության, իրենց շուտապույտ վերադարձի պարտավորություն կա, դիակների պարագայում կա պարտավորություն ընթացակարգային գործողություններ իրականացնել դիակները հայտնաբերելով փոխանակելու ուղղությամբ։ Եվ պետք է շատ կարևոր է հասկանալ, որ խոսքը ոչ թե անհատական գանգատների մասին է, դիմումների մասին է, միայն այլ հենց պետության մակարդակով նաև դիմումների։ Մենք չպետք է սպասենք, որ ակնկալենք, որ ամեն մի գերեվարվածի կամ անհայտ կորածի ընտանիք պետք է անհատական գործընթաց սկսի միեդում։ Չէ, պետությունը դա անում է, միեդում ներկայացուցիչ գերասենյակը դա անում է շարունակաբար, և համապատասխան ցուցակները բացահայտելը և դրանցով այդ գործողություններ ձեռնարկելը անշուշտ որոշակի արդյունքներ են ապահովելու, ինչպես ապահովեցին այն անձանց մասով գործողություններ, որոնց անունները հայտնի են և որոնց անունները շոշափվել են, հա, այս պայտությամբ։ Պարոն Խոզմալյան, եթե էլի անդրադառնանք Երակողմ հայտարարությանը, այստեղ Երակողմ հայտարարության մի քանի կետերը արդեն խախտվել են, կարծես թե բոլորս համոզված են դրանում, ինչ պետք է դրանից սպասել, և նաև դուք նշեցիք, որ իրավական առումով այդքան էլ վստահ չեք, հա, հայտարարության վրա, այս դեպքում ինչ պետք է հիմք հանդիսանա, կամ ինչ պետք է արվի հայտարարության հետ, կամ ինչպես պետք է Հայաստանը հետքի հայտարարությունը, կամ չգիտեմ, ինչ հնարավորություն ունենք այս պարագայում։ Երկարաժամկետ առումով շատ սկզբունքային է, որպեսզի Հայաստանում կարծում եմ արդեն հաջորդ կառավարությունը, հա,
Որտեվ կարծես թե ներկայիս կառավարությունը նման կամք չի դրսևորելու, որ հաջորդ կառավարությունը հստակ միջազգային ասպարեզում հայտարարի իր դիրքորոշումը չընդունելու մասին այդ հայտարարության իրական ուժը։ Մի բան է ընդունել փաստ, որ այս X սահմաններով պատերազմական գործողությունները կանգ են առել եւ զինադադար կա, այլ բան է իրավական նշանակությունը ընդունել, հա։ Եվ դա առաջին է, երկրորդը այս ընթացքում պարտադիր ցանկացած այդ հայտարարության խախտում պետք է բարձրացնվի եւ ակտիվ գործողություններ դիվանագիտական իրականացվեն արտավազդ։ Առաջիկա քայլերը Հայաստանի կողմից, որոնք պետք է լինեն իրավական հարթակներում։ Դե շարունակել այն աշխատանքը, որը կա միելի մասով եւ զուգահեռ առաջի քայլը արվել էր նոյեմբերի 13-ին դիվանագիտական նոտա էր հղվել ԱԳՆ-ի կողմից Ադրբեջանի ԱԳՆ-ին ռասական դիսկրիմինացիա բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի շրջանակներում պետք է ձեռնմուխ լինել այդ գործընթացին եւ հասնել այն ՄԱԿ-ի արդարացած միջազգային դատարան, որովհետեւ այնտեղ շատ կարևոր է այնտեղ հասնել Ադրբեջանի կողմից հայտիած քաղաքականության փաստի հաստատման։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար, պարոն Խզմալյան։ Ձեզ նույնպես։